Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր զրուցելու ենք պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցազրույցին հրավերու համար։ Պարոն Այվազյան, այսօր ուզում եմ զրուցենք Արցախում տիրող իրավիճակի մասին եւ Ադրբեջանի ներքին եւ արտաքին քաղաքականության մասին։ Մի փոքր վերլուծենք այժմ ինչ իրավիճակ է եւ ինչ քայլեր է նախաձեռնում Ադրբեջանը։ Չնայած որ ես այն մարդկանց թվին չեմ պատկանում, ովքեր ինչպես ասում են, վատ կանխատեսումներ ունեն, բայց նաեւ պետք է արձանագրենք, որ Արցախում վիճակը օրհասական է։ Մենք կորցնում ենք մեր աչքերի առջև, մեր թողտվությամբ, իմ թողտվությամբ, ձեր թողտվությամբ, բոլորին թողտվությամբ, մեր չքնախ աշխարհի մի մասը։ Տեսել ենք ինչ է Ադրբեջանը արել հիմա։ Վերջերս ամսի 25-ին, եթե չեմ սխալում, շաբաթ օրը, իրեն դիրքեր են գրավել Արցախի տարածքում, ոչ շատ, քան թե 6 կիլոմետր Ստեփանակերտից արդեն, էլի փորձել են գրավել, եւ Արցախի պաշտպանության բանակը իրենց տեղը դրեց թուրքերին, ադրբեջանցի թուրքերին տեղը դրեց։ Եվ ատոր համար, դրա համար արևմտյան Հայաստանը, չէ, կարելի արևմտյա հայերին խոսել նաև, ատոր համար գոյություն կունենա Արցախի պաշտպանության բանակը, եւ մենք չենք հանձնվում։ Այո, աշխար Արցախ է արյան անձրևում, բայց անունս Արցախ է, ես չեմ հանձնվում։ Աղկավետ Բարձեխյանի խոսքերն են երկից։ Դա չի կարելի, մենք չպետք է հիասթափվենք։ Ամեն մեկը պետք է իր ունեցածի հնարավորության սահմաններում պաշտպանի մեր հայրենիքը, իսկ մեր հայրենիքի պաշտպանությունը սկսվում է Արցախից նաև։ Եթե տեսել ենք ինչ ա եղել, լսել եք, ինչ որոշում ամթունվե հրոմի դատարանի, դատարանի չէ այդ որոշման մարսով, իպերթե, հա, բանը, գահագայի միջազգային դատարանի գծով, բայց դու գիտեք չէ ինչ ա նշանակում դա, դա նշանակում ա խոցված գազա, ինչպես վերաբերում կարող է ունենալ։ Եվ արդեն ունենցանք հենց այդ միջադեպը, որի մասին հետո ենք լսել։ Բոլորս դրա մասին ասել են, շատ քիչ բան են ասել դրա մասին։ Ես նկատի ունեմ Ռուսաստանի Դաշնության վերաբերյալ, որ Հայաստանը միանում է այս համակարգին։ Դուք պատկերացնում եք, թե վերջում ինչ ա լինելու։ Ես Ռուսաստանի ջատագողը չեմ, եւ արևմտյան Հայաստանի հերոստային ընկերության եթերում ուղիղ ասում եմ, կրկին եւ կրկին, Ռուսաստանից վատ դաշնակից է, բայց ահավոր դաշնակից։ Եվ արդեն այդ գործընթացները գնում են ամբողջ ուղությամբ։ Մենք ինչ ենք անում, ինչի համար ենք անում, հասկանում ենք, գիտակցում ենք, երբ որ գնում ենք, մի կողմից ասում ենք, որ դուրս են գայելու ՀԱՊԿ-ից, պետք է համագործակցենք հավաքական արևմուտքի հետ, մյուս կողմից ոչ մի բան դրա ուղղությամբ չենք անում, դե հիմի պատկերացնում ենք դրա հետևանքները ինչ ա լինելու։ Եթե Ռուսաստանը այստեղից տարածաշրջանից դուրս ա գալու, ինքը դուրս ա գալու այդպես դեռներ շխկացնելով, որ դրանից հետո չի մնալու ոչ մի բան, համենայն դեպս մեզ համար։
Պարոն Այվազյան, երկար տարիներ զբաղվել եք Ադրբեջանի բնիկ հայերի խնդիրների բարձրաձայնմամբ եւ իրավունքների պաշտպանությամբ, եւ ընդհանրապես ինչ քայլեր են ձեռնարկվել եւ ինչ աշխատանքներ են տարվել այս ընթացքում։ Ես շատ հակիրճ կլինեմ այս հարցով, այդպես է պատասխանում, որ Ադրբեջանի դիկտատոր Իլհամ Ալիևը այսպես կոչված ճակերտներում արևմտյան ադրբեջանցիների հարցը բարձրացնում։ Արդեն Բաքվի կենտրոնում նվիրել է նրանց շենք, հանձնարարություններ ատրվել, որը կյանքի են կոչվում։ Տեսել ինքը համայնքների հանդիպման վերջերս, հենց երեք չէ վերջը օրը, երբ որ ասում են 800 000 ադրբեջանցի փախստականները պետք է վերադառնան Հայաստան, իսկ իրենք մոռացան մոտ 1 միլիոն ադրբեջանոց հայության մասին։ Երբ որ Իլհամ Ալիևը խոսում է, որ պատրաստ է տրամադրել ադրբեջանի քաղաքացիությունը Արցախի բնակչության, Բաքվի հայությունը, Սումգայիթի, Գանձակի, ինչի մասին ենք խոսում։ Պետք է նույն լեզվով խոսենք նրանց հետ։ Իրենք ունեն այդ հարցով Քելիսյան գարշապար, որին ոչ մի բան չեն կարող հակադրել։ Իրենք փախստականներ չունեն ըստ օրենսդրությամբ, նախ եւ առաջ։ Եթե իրենք չեն ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, ուրեմն կնշանակի, որ կոմբատանտները, ովքեր պատմական մեր Հայաստանի տարածքներից դուրս են եկել, բայց որը կոչում էին ադրբեջանական ԽՍՀՀ-ի տարածքներ, չեն կարող համարվել փախստականներ, չեն ճանաչել, չէ՞, որ դա Արցախի մասն է կամ Հայաստանի մասն է։ Իմիջայլոց 360 000 էին, այդպես որ թող լեզուն պպնձվի, որ 1 միլիոն։ Հայաստանի Հանրապետությունից առավելագույնս դուրս են եկել, այսինքն խորհրդային Հայաստանից 160 000, ոչ ավել, դրանից ավել չէին։ Եվ 1992 թվականի Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքի, ի տարբերություն Հայաստանի Հանրապետության, նրանք չեն ունեցել հնարավորություն փախստական լինել թե չլինել։ Նրանք ստացել են Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիությունը, ուրեմն նրանք փախստական չեն եղել։ Իսկ մենք ունեցել ենք, մինչև հիմա էլ ունենք, մեզ մոտ թույլ են տվել, օրինակի համար Ադրբեջանի հայությանը ընտրել, դու քեզ քաղաքացի ես, որպես ներկայացնում, թե փախստական։ Եվ այդ առումով մարդիկ ունեցել են համապատասխան փաստաթղթեր։ Մենք ունեցել ենք, միջև հիմա էլ ունենք, բայց նաև պետք է մեջ բերեմ նաև Ադրբեջանի Հանրապետության սահմանադրությունը։ Ադրբեջանի Հանրապետության սահմանադրությունում հստակ նշված է, ցանկացած մարդը, ով ծնվել է Ադրբեջանի Հանրապետությունում, հանդիսանում է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի, հետո շարունակում է մեջ են բերում։ Եթե դուք միակողմանից հրաժարվում ես Ադրբեջանի քաղաքացիությունից, Ադրբեջանը դա չի ճանաչում։ Եվ անցումային դրույթներում ամենակարևորը նշված է, որ Ադրբեջանի Հանրապետություն այստեղ նշվածը նշանակում է նաև ադրբեջանական ԽՍՀ։ Մենք կարող ենք նրանց ոչնչացնել ուղղակի, բայց չենք օգտվում դրանից։ Հիմա նրանք խոսում են արևմտյան Ադրբեջանի ադրբեջանցիների իրավունքներից, այդքան են լկտիացել, Բաքվի, Սումգայիթի, Գանձակի, ասենք թե Գարդմանքի, ասենք Հադրութի բնակիչների մասին չեն խոսում, ում են ուզում քաղաքացիություն տրամադրել, ում հետ են ուզում բանակցել։ Դե թող բանակցեն մեզ հետ։ Այո, դուք ճիշտ եք ասել,
որ տարիներ շարունակ եւ միջև հիմա ես չեմ ասում, որ միակ փախստականության կազմակերպության ղեկավար եմ, բայց առաջնային մեկ եմ կազմակերպություններից։ Եվ հիմա եթե ուզում եք Խամալիևը բանակցի, թող զանգի գնանք, բանակցենք, տենանք, ինչ տեսնենք, ինչ ա ուզում առաջարկելու մեզ։ Քաղաքացիություն 100 միլիարդ դոլարի մեր ունեցվածքի փոխհատուցում առնվազն Բաքու վերադարձ ուզում ա։ Ում վերադարձը։ Բաքվի հայությանը տենցած ցանկանում։ Դե կստանա դա, եթե փորձի շարունակել, շահարկել այսպես կոչված արևմտյան Ադրբեջանը, այսինքն Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությանը, նախկին Շիա Մահմեդական թուրքախոս բնակչության վերադարձի հարցը։ Լուրջ, մենք դա պետք է թույլ տանք, մենք դա պետք է թույլ տանք այդ մարդուն, մեղմ ասած։ Բայց եթե թույլ ենք տալիս, կարող ենք միակողմանի խաղաղության դարաշրջան բացել։ Եթե տարածաշրջանում Իրանը, Պարսկաստանը քաշում է զորքերը դեպի Ադրբեջանի սահմանները, եթե Ադրբեջանը այդպեսի նաև ոչ միայն մեր հանդեպ ռազմաշունչ հրետորաբանություն է վարում, մենք ինչ պետք է դրա մասին մտածենք, կամ ինչ պետք է քայլենք։ Բայց գուցե մենթալության առումով մենք փորձենք մեր ոչ թե հակառակ որդի, ինչպես լեզուները պապանձվեն նրանց, որ տարիներ շարունակ ասում են հակառակ որդ։ Հակառակ որդը կարող է լինել շախմատային խաղի մեջ, բայց ոչ թե պատերազմում։ Պատերազմում դա թշնամի է։ Եվ ուրեմն կարող ենք փորձենք նրան ներկայացնել մեր արգումենտները, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն ես ասելիք չունեմ։ Պարոն Այվազյան, Իլհամ Ալիևը Ադրբեջանում ապրող արցախցիների հետ այսպես կոչված հանդիպում է նախաձեռնել, հանդիպում է ունենալու, եւ ինչպես դուք նշեցիք, նախաձրույցի ժամանակ եւս մի քանի հանդիպում նախատեսված է ապրիլին։ Մի փոքր խոսենք այս մասին, հասկանանք ովքեր են այդ հայերն, ովքեր գնալու են հանդիպման, եւ ընդհանրապես դա ինչ ժամաժողով է։ Մի բան ճիշտ է, նոր պատասխանեմ, Տուրալյան Ջալիևի մասին է խոսում, այն տղայի, որ ծնվեց 80 թվականին Շուշիում եւ իրադարձությունների ժամանակ հերացավ, հետո արտաքին քաղաքականության նախարարության մեջ պաշտոն զբաղեց, բայց հետո նրան Նիզամի Բախմանովից հետո նրան են նշանակել, ինչու՝ լեգիտիմության պատճառով, առնվազն դրա համար, չնայած որ ինքը երեխա է, բայց ինքը այնտեղ ծնվել է, չի կարելի ասենք, թե դե մանավանդ որ մենք ունենք մարդիկ, որ դերևս այնտեղ ծնված են, եթե մարդը 45 թվականին հերացել է Բաքվից, նրան լեգիտիմ ներկայացուցիչ համարել ծիծաղելի, ձեր հարցին ի պատասխան, Իլհամ Ալիևը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի մեր պաշտպանությունը խաթարի։ Արդյոք կստացվի նրա մոտ, թե ոչ, այդ ուրիշ հարց է, բայց ինչից է դա կախված? Մեզնից, ումից, հենց մեզնից, ինձնից, ձեզնից, մնացածներից։ Պարոն Այվազյան, այս օրերին Եվրախորհրդարանը շատ ակտիվ կոչեր է հղում, այդ թվում նաև Ադրբեջանին, սանձող կոչեր, այսպես ասած, որոնցով օրինակ պարտավորեցնում է բացել Բերձորի ճանապարհը, հումանիտար ճգնաժամը վերացնել եւ այլն, սակայն նույն Եվրախորհրդարանի որոշման առաջի կետով նշվում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է կազմում։ Այ ինչ կասեք այս մասին, արդյոք որքանով են տեղին այս կոչերը եւ արդյոք դրանք կիրագործվեն բռնազավթիչ Ադրբեջանի կողմից։ Արգելիս, նաեւ Հագայի դատարանի որոշումը ընդունվեց, չէ՞, որը իբրև թե պարտադիր է
իրականացմանը։ Եվ ինչ ենք տեսնում, 107-րդ օրն է, որ Արցախը շրջափակման մեջ է։ Մեր երեխեքը այնտեղ քաղցած են։ Երեխեքը քաղցած են։ Ուտելու բան չունեն։ Դա հավոր է։ Եվ Ադրբեջանը միջազգային իրավունքի վրա ուշադրություն չի դարձնում և չի էլ դարձրել։ Ոչ թե իրավունքն է ծնում ուժը, այլ ուժն է ծնում իրավունքը, ցավոք սրտի։ Այդ օրերին մենք նաև տեսել ենք, որ Հայաստանը Հռոմի որոշումը, բանը, հիշում եք, անդամակցության, հենց նույն դատարանի մասով գնում է խոսքը։ Դրանով նշանակում է, եթե Վլադիմիր Պուտինը մտնի Հայաստանի Հանրապետություն, մենք պետք է նրան ձերբակալենք, լուրջ կձերբակալենք և արտահանձնենք։ Ես բայց դրա հետևանքները, եթե ընդունեն, գիտեք ինչ են լինելու։ Նույն այդ հետևանքները, ինչ որ եղել են այդ սադրանքը, և եթե չլիներ պաշտպանության բանակը, Արցախի պաշտպանության բանակը, չճնշվեր այդ Ադրբեջանի, հա, հիմա մի դիրք են գրավել, հիմա Ռուսաստանին են մեղադրում, բայց այդուամենայնիվ Արցախի պաշտպանության բանակն է դա պահում։ Դիմադրում է։ Այո, պահում է։ Ես 2020 թվականին սեպտեմբերի ուշ թվերին գնացել եմ գիտական հանդիպմանը այնտեղ կոնֆերանսին։ Եվ Աստծուն շնորհակալ եմ, որ այդ չքնախ աշխարհը տեսել եմ։ Հուսով եմ, որ վերջի անգամը չէ։ Շուշի Լիսագորի ճանապարհում իրենք հիմա սադրանք են կազմակերպում։ Ես չգիտեմ, եթե ես ունակ լինեի լացել, ես կլացեի, բայց որպես տղամարդ չեմ կարող դա անել։ Զենքը վերցնել, մեզ բաց չեն թողում, որ մտնել ենտեղ այդ ոչ խառների հոտը ընտեղից ցրենք, ոչ Հայաստանից, ոչ Արցախից։ Տեսել ենք 100 օր ընդամենը Ռուբեն Վարդանյանը եղավ Արցախի նախարարը, այսինքն պետնախարարը։ Տեսնում ենք, որ մեր հայրենիքի չքնաղ մասը կործանվում է։ Եվ գիտեք դրանից հետո ինչ է լինելու, եթե կործանվի։ Բայց ես չեմ մտածում, որ կործանվի, չեմ համատում դրա։ Եթե 1500 տարի նրանք առանց հիմնական պետականության հայկական դիմադրել են, եթե միջև հիմա են տեղեն, ես չեմ կասկածում, որ արցախցիները, մեր նույն հայերը, կտատանվեն այդ հարցում։ Ալիևը ինչ ասեց, ասում է, միակողմանի բաց է ճանապարհը, կարող եք դուրս գալ, չի լինելու այդպեսի բան։ Ինքը հայրին լավ չգիտի, ընդհանրապես ոչ մեկին չգիտի։ Արցախը կմնա եղել է, կա և կմնա հայկական։ Մեր գործը արդար է, հաղթանակ մեզ մահ մեր թշնամիներին։ Պարոն Այվազյան, նշեցիք, որ Արցախում եղել է գիտական կոնֆերանսի նպատակով, այ օրինակ, եթե որևիցե գիտական կոնֆերանս եւս հիմա կազմակերպի, օրինակ մայիս կամ հունիս ամսին Արցախում, բնիկ ժողովուրդների համախմբման կոնֆերանս, աշխարհի տարբեր երկրներից կան բնիկ ժողովուրդներ, այդ թվում նաեւ Արևմտյան Հայաստանից եւ բոլոր տեղերից կան, եւ դա արդյոք միջազգային բում չի բարձրացնի, որ ուզում են գնալ այնտեղ կոնֆերանս կազմակերպել, սակայն Աբերձորի ճանապարհը փակ է։ Ինչ եք մտածում այս առումով, սա կարող է խթան հանդիսանալ, որպեսզի միջազգային բում լինի։ Ես ավելի կոպիտ եմ այդ առումով, ի տարբերություն ձեզ։ Ես ասեցի, մի քանի ամրակազմ տղամարդ գնա այնտեղ, այնտեղ 300 մի ոչ խար կան գնաց է, այնտեղից քշելու Ստեփանակերտից ու Գորիսից ճանապարհը եթե բաց լինի, գնանք քշենք ուղակի այնտեղից։ Բայց դա նոր ռազմական բախման չի հանգեցնի։ Ոչ, մնաս։ Ադրբեջանը վաբանք է գնում, բայց համապատասխան ռիսկերը հաշվարկելով։ Այդ չեմ ասում։ Ձեր կողմից առաջադրված հարցը ես բոլորովին ընդունելի եմ համարում։ Ամբողջությամբ։
Անշուշտ կարելի է։ Ինչու՞ չէ։ Ոչ թե կարելի է, այլ անհրաժեշտ։ Պարոն Այվազյան, իսկ մոտ ժամանակներում արդյոք ռազմական նոր բախում կանխատեսում եք Հայաստանի հետ շփման գծում, Արցախում եւ ընդհանրապես, քանի որ հիմա նաեւ Սյունիքի տարածաշրջանն է շատ լարված, հնարավոր է համարում նոր ռազմական էսկալացիան եւ սադրանքները բռնազավթիչ Ադրբեջանի կողմից։ Հաշվի առնելով, որ Ադրբեջանը արդեն զորքեր է կուտակում Հայաստանի Հանրապետության սահմանին եւ դա բոլորովին պատահական չէ, հաշվի առնելով, որ Պարսկաստանը նույնպես զորքեր է կուտակում Ադրբեջանի սահմանին, ես չեմ կարող առնվազն բացառել այդպիսի իրադարձությունների հնարավորությունը։ Բայց ևս մեկ անգամ ասեմ, ճշմարտությունը մեր կողմը, հաղթանակը մերը կլինի մահ մեր թշնամիներին։ Ես դրա մեջ չեմ կասկածում։ Նրանք միևնույնը կործանվելու են, որովհետև այնտեղ ամբողջ պետության համակարգ կապված Ալիևի բռնապետական ռեժիմի հետ։ Ալիևը հավիր չէ, 62 տարեկան արդեն լրացել է։ Կարող ես նա մահը չտեսնեմ, գուցեև։ Գուցե կտեսնեմ, բայց հետո պետական համակարգի փլուզում է սկսվելու, ինչպես Աբուլֆազ Ալիևի ԷՉՊ-ի ժամանակ։ Եվ այդ պարագայում մենք պետք է օգտվենք, ոչ թե խաղաղության դարաշրջանի մասին խոսենք, այլ պետք է հիշենք, նախ իրավագիտական առումով մենք պատերազմ չենք հայտարարել, որ խաղաղություն կընկնենք նրանց հետ, եթե խաղաղություն հարաբերությունների կարգավորման գուցե ինչ-որ փաստաթուղթ, բայց ոչ թե խաղաղության պայմանագիրը։ Եթե հիմա մենք պատերազմ չհարդարարելով խաղաղության պայմանագիր կնքենք, չգիտեմ, իրանք դպրոց գոնե ավարտել են, չէ, երևի դպրոց ավարտել են, բայց բուխ են ավարտել, գուցե դպրոց են չեն ավարտել, հասկանում են, որ ռեպարացիաների հարց կկանգնի Հայաստանի Հանրապետության դիմաց, այսինքն միջազգային սանկցիաներ, այսինքն եթե դու դա կնքես, կնշանակի, որ դու 30 տարի ուրիշ երկրի տարածքում ես գտնվել, ուշահագործել ես նրան բնական ռեսուրսները, մնացածները, դա պարզ չէ։ Ես զարմանում եմ, չեմ զարմանում, արդեն զարմանքից հոգնելի, երբ որ ազգային ժողովի ամբիոնից դրա մասին խոսում են, չգիտեմ այլ բարձր ամբիոններից խոսում են, ասում են խաղաղության պայմանագիր, խաղաղության պայմանագիր, այ մարդ, դուք կարդացել եք պատմությունը, գիտեք ինչ որ բան իրավագիտությունից, դուք ինչու եք դրա մասին խոսում, չեք հասկանում հարաբերությունների կարգավորման գուցե, բայց ոչ խաղաղության։ Այդ կնշանակի, որ 30 տարիների ընթացքում մեր զորքերը ուրիշ երկրի մեջ կանգնած են եղել, անդերքը քաղաքացել են, եւ դրա համար պետք է փոխատուցում վճարել։ Միթե դրանք չեն հասկանում դա, եւ շարունակում են, ինչու՞ մեր խոսույթի մեջ շարունակվում է դա, հազարանոց ասեցի մեր զլավաների, ադրբեջանական տոպոնիմները, ասենք Լաչինի միջանց, ինչու Լաչինի ոչ մեր Բերձորի, ինչու Ադրբեջանը ասում է Իրիվան ոչ թե Երևան, Գյուկչա ոչ թե Սևան, իսկ մենք ասում ենք ադրբեջանական տոպոնիմներով, այսինքն տեղանուններով, ինչի՞ է դա, միթե չի կարելի դա ուղղել։ Իսկ եթե ուզում են, չեն կարող, այդ ուրիշ բան է, եթե չեն կարող ընդհանրապես, ուրեմն պետք է դիտարկել հնարավորությունը որոշ պաշտոնյաներին թոշակի ուղարկել։ Պարոն Այվազյան, թերևս եզրափակելով մեր հարցազրույցը, այ ինչ կանխատեսումներ ունեք մոտ ժամանակներս ադրբեջանական գործողությունների վերաբերյալ, հաշվի առնելով, որ դուք շատ լավ ուսումնասիրել եք նրա և ներքին, և արտաքին քաղաքականությունը։ Հարգելի, միանգամից պատասխանեմ,
ադրբեջանական գործողությունները կախված են մեր գործողությունների տրամաբանությունից։ Եթե մենք ճիշտ մեզ դրսևորենք, վտանգը կարող ենք չես օգացնել։ Եթե սխալ դրսևորենք, նոր պատերազմը անգամ լայնացավալ պատերազմը, որին Ադրբեջան արդեն ասում են զորքերը քաշում մեր սահմանությամբ, արդեն մեր վարչապետը, այսինքն ձեր վարչապետը, իմ սիրելի լրագրողս, ասեց, որ ցեղասպանության նոր գործողություն է պատրաստվում։ Էդի պաշտոնական բան է, ես չեմ ասում, ոչ մի տեղ չեմ կարդացել, բոլորը տեսել են։ Արտգործնախարարը Արարա, ներեցեք, սխալվել եմ լեզվի սայթակումը, ասեց, որ նույնպես այդպեսի վտանգը կա։ Եվ ուրեմն, ինչ իրավունք ունենք կամ ինք ունենք նրանց չհավատալ, նրանց, բայց ինչ կարող ենք ունենալ, նախապատրաստելու դրան, նախապատրաստվել լավագույն միջոցը պատերազմի դեմ, դա պատերազմին պատրաստված լինելն է։ Եթե մենք ասում ենք համայնքներում ընտրությունների վերաբերյալ հարցվում ենք, որ ինչ-որ կուսակցություն է հաղթել, չտեսնելով, որ ադրբեջանական զորքերը կամ անտեսելու տալով, դե ուրեմն պատասխանատվությունը մի բան մեջ բերեմ, թիվ մեկ պատասխանատուն ես եմ, բայց թիվ մեկ մեղավորը ես եմ, չէ, թիվ մեկ մեղավորը հենց ես եմ, ու դուք եք, ու մնացածները, տեղական ինքնակառավարման մարմինները նկատի ունեի, թարգմանելով հայերեն։ Եվ ուրեմն, եթե մենք հիմա դրա վրա ենք ուշադրություն դարձնում, վայ, շնորհակալություն, ուրախություն, որ այդպես տանկերը ադրբեջանական ԱԹՍ-ները մոտենում են սահմանին, ցանկացած պարագայում կարող են հարձակվել, իսկ մենք շնորհավորում ենք ինչ Ղափանում, Շիրակում և ուրիշ տեղերում որոշ կուսակցության հաստանակը։ Դա է, լուրջ է, հարգելիս, դա լուրջ է, հիմա եթե էլի ինչ-որ բան լինի, վատ բան լինի, հիմա թիվ մեկ պատասխանատուն ինքն է, թիվ մեկ մեղավորը ես եմ ու դուք, հերիք համեր ժողովրդին մոլորեցնելու, կարևորությունը ինձ համար, նաև այդ հայցում, այն է հետևյալը, որ ասեցի, ես չեմ կասկացում, որ մեր կողմը արդարությունը, այդ ու ամենայնիվ արդարությունը միշտ էլ հաղթանակ կգտնի, հաղթանակ կգտնի, հաղթանակը մեզ մահ մեզ մեր թշնամիների, արևմտյան Հայաստանում, արևելյան Հայաստանում, աշխարհի որ էլ ծայրում լինի, որև է հայ, ես կարծում եմ ամեն մեկը կարող է իր ուժերի ներության չապով, այսքան չկան, որ կարող է օգնել մեր հայրենիքին։ Փրկիչներ մի փնտրակ, մեր գործը արդար է, հաղթանակ մեզ մահ մեր թշնամիներին։ Այսքանով է շնորհակալություն ձեր հարավերի համար, և կարծում եմ ամեն ինչը դեր արջվում է, ու լավ կլինի։ Պարոն Այվազյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում ենք պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Կհանդիպենք։